Դեղից աչքի վարակի զանգվածային դեպք է գրանցվել Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնում, 10 հիվանդներից 6-ին շտապ վիրահատել են։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում են, որ չունենք այսօր ոչ մի կուրացած աչք։ Ամբողջ գիշեր հիվանդանոցը ոտքի վրա է եղել։ Չեն հիշում, թե վերջին անգամ նման դեպք երբ են ունեցել։ Ամբողջ հիվանդանոցը, ամբողջ անձնակազմը պայքարել է բոլոր հիվանդների տեսողության համար։ Ավաստին կոչվող դեղը ներարկել են աչքի անոթների խնդիրներ ունեցող 10 հիվանդի, ինչու են բարդություններ առաջացել 6-ի աչքերում։ Նրանք, ովքեր ունեն շաքարային դիաբետ, իրենց մոտ դիմադրողականությունը ցածր է։ Որ ընկերությունից է հիվանդանոցը ձեռք բերել դեղը, արդյոք ճիշտ են մամուլի տեղեկությունները, թե նախկին պատգամավոր Սամվել Ալեքսանյանին պատկանող Նատալի ֆարմ դեղատների ցանցն է ներկրում այն։ Բաժանմունքի վարիչը չցանկացավ պատասխանել այս հարցերին։ Դա վերաբերվում է առողջապահության նախարարությունը, վերաբերվում է ֆարմացևտիկ կամպանիաներին, այսինքն այն ստրուկտուրային, որը հետևում է դեղորայքային ծառայությունը Հայաստանում։ Այդ ընկերությունը, որը այսօր կարդում է, աշխատել ենք մենք իրենց հետ տարիներ շարունակ։ Ոչ մի վտանգավոր բան չի եղել ու չի կարող լինել։ Ամեն ինչի տակից դուրս կգա։ Բաժանմունքի վարիչը ասաց, որ հիվանդների հետ չեն կարող խոսել, քանի որ վիրահատվածներից որևէ մեկը այդ պահին հիվանդանոցում չէ։ Հարաբոտյան նրանց հանդիպել է առողջապահության փոխնախարարը, նկարահանման պահին նա էլ այնտեղ չէր։ Փոխարենը հանդիպեցինք առողջապահության նախարարության փորձագիտական կենտրոնի ներկայացուցչին, որին նույնպես երկար ժամանակ հիվանդանոցի պահակները ներս չէին թողնում։ Լևոն Մելիքյանը կծկտուր տեղեկություններ ուներ դեպքի մասին, չհերքեց, կուրության դեպքի ահազանգով է եկել հիվանդանոց։ Դեպք ա եղել կուրության եւ այլն դեղի կիրառումից։ Սա առաջին անգամ է այս վերջի շրջանում, որ նման դեպք գրանցվում է։ Բացառիկ, այո, երբևիցե այդպիսի դեպք չի գրանցվել։ Հիվանդանոցում քննություն է սկսել առողջապահության նախարարությունը, փորձագիտական կենտրոնին հանձնարարվել է օպերատիվ կերպով ներկայացնել արդյունքները։ Տարոն Կոխլիկյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։